Այսօր ունենք հիանալի հյուր, գավառի, կյանքի խոսք եկեղեցու հովիվ ցոլակը եւ իր կինը Թեմինեն, ով Թեմինեն, Տեր օրհնի ձեզ։ Ուրախ ենք ձեզ համար, երկար ճանապարհ եք կտրել, հասել եք այստեղ, ծառայելու Արմավիրի ժողովրդին։ Աստված օրհնի, օծի, հավատում եմ, որ օրհնված օր ենք ունենալու։ Ամեն, ամեն, փառք Հիսուսին։ Սիրելիներս, եկեք աղոթքով գոհությամբ գանք Տիրոջ առաջ։ Ամեն, հավատքով, իհարկե ձեր սրտերը պատրաստեք հավատքով, մոռացեք ամեն բացասական բան, թողեք հետևում, որպեսզի կարողանաք լսեք Աստծո խոսքը, հասկանաք, խնդրեք Տիրոջից, որ Տերը ձեզ հայտնություններ տա։ Ամեն, հավատացեք Տիրոջը հրաշքների համար։ Քո հրաշքը կապված է հենց քո սրտի հավատքից։ Ամեն, քո նվիրվածությունից, քո սիրուց։ Ամեն։ Դրա համար անձդ պատրաստի, ամեն օտար միտք թող խափանվի Հիսուս Քրիստոսի անունով, լցվի Աստծո հոգով, ուշադրությունդ ուղղի Աստծո խոսքի վրա, Աստծո վրա, Աստծուն խնդրի, ասա Տեր, խոսի իմ հետ, եթե ինչ-որ խնդիր ունես, ինչ-որ հարց ես ուզում Աստծուց, պատասխան ավել ճիշտ, խնդրի Աստված կտա պատասխանը։ Ամեն բան կատարվում է հավատքով։ Ամեն։ Դե եկեք գոհությամբ գանք մեր Տիրոջ առաջ ու սկսենք մեր ծառայությունը։ Փառավոր Հայր, գոհանում ենք քեզանից այսօրվա օրվա համար։ Այսօրվա օրը Տեր դու ստեղծել ես մեզ համար եւ մենք հավաքվել ենք այստեղ քեզ երկրպագելու եւ պաշտելու։ Հավաքվել ենք քեզանից լսելու, Տեր։ Հավաքվել ենք, Տեր, օծվելու քեզանից։ Խնդրում եմ, Տեր, որպեսզի օրհնես այսօր քո ժողովուրդը, լցնես քո հոգով, Տեր իմ Աստված։ Ամեն սատանայական կապանքներ, ծրագրեր, պլանավորումներ մենք խափանում ենք այսօր Աստծո ժողովրդի կյանքի բոլոր ոլորտներից Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն ցավ ու հիվանդություն, ամեն խավար բան թող խափանվի Աստծո ժողովրդի կյանքից։ Ամեն ֆինանսական խնդիրներ Հիսուս Քրիստոսի անունով մենք հռչակում ենք թող լուծվեն։ Ամեն դիվային կապանքներ թող քանդվեն Աստծո ժողովրդի կյանքի բոլոր ոլորտներից։ Փառավոր Հայր, մենք այսօր քո տան մեջ նորից գոհության պատարագներ ենք մատուցանելու, երգելու եւ սաղմոս ենք ասելու քո սուրբ անունին եւ հավատում ենք խոստմունքի համեմատ, որ դու էլ այսօր բարձրացնելու ես քո ժողովրդի գլուխը իրենց թշնամիների վրա։ Հավատում ենք, որ դու մեզ համար սեղան ես պատրաստել մեր թշնամիների առաջ եւ մեզ օծում ես յուղով։ Փառք, պատիվ ու գոհություն քեզ։ Օրհնիր մեր ծառայությունը, մեր փառաբանությունը, օրհնիր Տեր ջան քո ներկայությունով, լցրու ես վայրը քո սուրբ հոգու օծությամբ, Տեր։ Հալելույա, ամեն։ Ամեն, փառք Աստծո, Տեր օրհնի ձեզ։ Փառք ես իմ Տեր, ողջ փառքն ու մեծարանքը միայն քոն է։ Ցնծա հենց հիմա, հենց այս պահին, Տերերի Տիրոջ արքաների արքայի առջև։ Նա միակ Տերն է, նա միակ Փրկիչն է եւ նա արժանի է, որ ցնծաս եւ ողջ փառքը տաս միայն նրան։ Yes,
ուրախությունը իմ ես չեմ կարող պահել ուրախությունը իմ ես չեմ կարող պահել ուրախությունը իմ ես չեմ կարող պահել ուրախությունը իմ նա ինձ մաքրեց գործած վերքերից ես հիմա ազատ եմ ինձ շշով մտքերից ազատ եմ վերջապես Վերնաց եւ որդի Տիրոջը վերնաց եւ ոչ Վերնաց եւ որդի Տիրոջը Փառքուր Հիսուսի Նա միակ է, նա ատման է, նա միակ է, նա ամեն է, նա միակ է, և ես ուզում եմ երգել հիմա նրան, վերկաց է փառքը դու նրան։ Հալելույա Տեր, ողջ փառքը միայն քոն է Հիսուս, կատարվեցավ, Հիսուս աղթեց, նա մեր փրկիչն է, իր արյունով նա մեզ գրնեց, Հիսուսն է Տերը, ով հալելույա, նա մեր աղթան է հավիտյան, կատարվեցավ, Հիսուս աղթեց, նա մեր փրկիչն է, իր արյունով նա մեզ գրնեց, Հիսուսն է Տերը, ով հալելույա, նա մեր աղթան է հավիտյան, գիտենք որ Հիսուսն է Տերը, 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 վեսը Տերը, գիտենք որ Հիսուսն է Տերը, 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 հայ Աստված, հալելույա, հալելույա,
Imաստված կարող է ամեն
անցյալ է, հզոր է, տիրում է հավիտյան, Տերն է իմ արքաների, Դու իմ արքան ես Հիսուս, Տերն է իմ արքաների արքա, իմ Աստված կարող է ամեն բան, անցյալ է, հզոր է, տիրում է հավիտյան, Տերն է իմ արքաների արքա, անցյալ է, անցյալ է, հզոր է, տիրում է հավիտյան, Տերն է իմ արքաների արքա, ես նրա զավակն եմ, ես նրա զավակն եմ, Այն է իմ Աստվածը, ամենակարող Աստվածն է Ես նրա զավակն եմ, Այն է իմ Աստվածը, ամենակարող Աստվածն է անցյալ է, Անցյալ է, հզոր է, տիրում է հավիտյան, Տերն է իմ արքաների արքա, Հալելույա։ Երկնային Հայր, մենք շնորհակալ ենք քեզանից Հիսուս։ Այսօրվա համար, Տեր, քո սուրբ ներկայությանդ համար Հիսուս։ Շնորհակալ ենք քեզանից Հայր, քո փառավոր զորության, քո փառավոր սուրբ ներկայության համար Հիսուս, որ դու այսօր մեր հետ ես, որ դու այսօր մեր մեջ ես բնակվում Հիսուս։ Տեր, մենք ուզում ենք Տեր իմ Աստված, որ ամբողջ փառքերը քեզ բերենք։ Ուզում եմ Տեր իմ Աստվածս, որ երկրպագությունը քեզ հասնի Հիսուս։ Մեր շուրթերի երկրպագությունը, ճշմարիտ երկրպագությունը հասնի քեզ։ Փառավոր Հիսուս, մենք քեզ փառք ենք տալիս։ Մենք ուզում ենք բարձրացնենք քո անունը Տեր։ Թող բարձրանա քո զորավոր անունը Հիսուս այստեղ այս վայրում։ Թող բարձրանա քո անունը այս քաղաքի մեջ, այս տարածաշրջանի մեջ, թող բարձրանա քո անունը։ Այն անունը, որը վեր է բոլոր անուններից Հիսուս։ Փառք ու պատիվ քեզ։ Փառք ու պատիվ քեզ։ Փառք ու պատիվ ու երկրպագություն քեզ։ Փառք ու պատիվ։ Հալելույա Տեր։ Հիսուս, ուզում եմ Տեր իմ Աստված, որ մեզ ճշմարիտ երկրպագուներ դարձնես։ Այս քաղաքի մեջ թող բազում ճշմարիտ երկրպագողներ բարձրանան ու միայն քեզ երկրպագեն, որը դու ես միակ կենդանի Աստվածը, դու ես միակ Տեր ու Փրկիչը մեր կյանքերի Հիսուս։ Թող ճշմարիտ երկրպագողները շատանան ու շատանան այս քաղաքի մեջ, բոլոր գյուղերի մեջ, թող շատանան Տեր քեզ փառավորողները Հայր։ Փառք ու պատիվ քեզ, քո ներկայության մեջ Հիսուս, քո ներկայության մեջ ինչ հրաշալի է Տեր իմ Աստվածս։ Երկնային Հայր, մենք քո առաջ ենք բերում այստեղ ամեն մի կարիք։ Դու գիտես Տերս, այստեղ գրված հատիկ հար հատիկ, ամեն կարիք Տեր դու տեսնում ես, դու անուն առ անուն էլ գիտես Հիսուս։ Խնդրում ենք քո գերբնական բժշկարար զորությունով քո ձեռքը մեկնես եւ այստեղ ամեն մի կարիքին դու պատասխանես Տեր։ Մարդիկ ունեն բժշկության կարիք, մարդիկ հիվանդ են, քեզ են դիմում Հայր, դու ես բժիշկների բժիշկը Հայր, քեզ են դիմում Տեր, դու բժշկիր նրանց։ Տեր դու խաչվեցիր, որպեսզի մարդիկ բժշկված լինեն։ Տեր դու խաչվեցիր, որպեսզի թույլը Տեր ուժովանա, որպեսզի տկարը զորանա, որպեսզի ընկածը բարձրանա Հիսուս։ Մենք ահա քո առջևդ ենք մեր խնդիրներով, մեր պրոբլեմներով Հայր։ Մենք եկել ենք քեզանից առնելու։
եկել են քեզանից պատասխան առնելու Հայր, եւ այդ պատասխանը փառավորելու է միայն քեզ, միայն ու միայն քեզ, երկնքի Աստված, միայն ու միայն քեզ։ Այստեղ կան կարիքներ, ընտանեկան խնդիրներ, Տեր, դու տեսնում ես, որ ընտանիքներ կան, Տեր, խալխլված են, բաժանման եզրին են, Հայր, խնդրում են քեզանից, որպեսզի գա քո սերը, քո կատարյալ սերը, քո կատարյալ միաբանությունը, Տեր իմ Աստված, ընտանիքը քո կամքը տա, Տեր, սատանան ուզում է, որպեսզի քար ու քանդ անի, որպեսզի տապալի ամեն ընտանիք, բայց դու, Տեր, ավելի զորավոր ես եւ դու կանգնած ես ամեն քեզ հավատացողի կողքին, Հիսուս։ Փառք ու պատիվ քեզ, մենք փառավորում ենք քեզ, մենք փառավորում ենք եւ սպասում ենք նորանոր վկայությունների, սպասում ենք նորանոր հաղթանակների, սպասում ենք նորանոր մեծ բաների այս եկեղեցում, այս քաղաքի մեջ, Հիսուս, փառք ու պատիվ քեզ, հալելույա, ամեն։ Փառք Տիրոջը, ողջ փառքը Տիրոջն է, սիրելիներս։ Եկեք մի կարճ ժամանակով նստենք Տիրոջ այս քաղցր ներկայության մեջ։ Փառք Հիսուսին։ Սիրելիներս, մենք շատ ուրախ ենք ձեզ համար։ Շատ օրհնված ենք, որ այսօր այստեղ ենք։ Փառք Հիսուսին եւ հավատում ենք Տերս, որ մի նոր ձևով մեր միջոցով գործի այստեղ, փառք Հիսուսին։ Եկեք միասին բացենք Երկրորդ Կորինթացիներ 9-րդ գլուխը։ Եվ կարդանք 6-րդ խոսքից կարդանք։ Որովհետև սա եմ ասում, թե խնայելով սերմողը խնայելով էլ կհնձե, եւ առատությամբ սերմողը առատությամբ էլ կհնձե։ Ամեն մեկը ինչպես որ սրտի հոժարություն կա, ոչ թե տրտմությունով կամ հարկադրությունով, որովհետև Աստված սիրում է ուրախ տվողի։ Տիրոջ խոսքն ասում է, եթե դու կգաս իմ տան մեջ եւ կուզենաս ինչ որ մի քո եղածից, քո ունեցվածքից ինչ որ բան ցանես իմ տանս մեջ, թող չլինի հարկադրությունով կամ պարտադրանքով, սիրելիներս, այստեղ ոչ մի բան պարտադրանքով չի, այստեղ ոչ մի բան ստիպողաբար չի, այստեղ սիրելիներս պետք է լինի միայն սիրուց դրդված, հավատքով դրդված, պետք է լինի ուրախությունով, ամեն, գիտեք, եթե պետք է մենք նեղվենք Տիրոջ համար ինչ որ մի գործ անելուց մեր ստացվածքից բաժին հանելուց պետք է նեղվենք ու նեղությունով, նեղվելով, տրտմությունով տանք, սիրելիս մի արա դա, մի արա, Տերը դա չի ուզում, Տերը դա չի սիրում, ասում է Տերը սիրում է ուրախ տվողին, Տերը դա սիրում է, նա դրա համար մենք էլ պետք է ամեն բան անենք սիրուց դրդված, սիրելիս, սիրուց դրդված, եթե մի տեղ կա սեր, այնտեղ կա տալ, սերը դա իր բնույթով տալ է նշանակում, սեր, եթե դու սիրում ես մեկին, դու տալիս ես, սերը իր բնույթով, իր հատկություններով դա տալ է, մենք շատ լավ գիտենք, չէ, որ եթե մեկին սիրում ենք, մեր ամենասիրելի, ամենաթանկ մարդու համար մենք պատրաստ ենք ամենաթանկ նվերը տալ, եթե մենք ուզում ենք հանդիպել մեր ամենասիրելի մարդու հետ, մենք ամեն մի քանի օր մտածում ենք ինչ կարելի է, ինչ նվեր պատրաստենք նրա համար, որպեսզի եւ իմ սիրտը հաճենա, իմ սիրտը ուրախանա, առաջինը մտածում ենք մենք ուրախությունով դա անենք, եւ որ հանդիպում ենք, ուզում ենք մենք պատիվ անենք, մեր ամենասիրելի մարդուն պատվենք, հարգենք, չէ՞։ Բայց Աստված կարող է ամեն շնորհքներն ավելացնել ձեզանում, որ ամեն բանի մեջ, ամեն ժամանակ, ամեն բավականություն ունենալով, ամեն բարի գործի համար ավելանաք։ Տերը կարող է այդ շնորհքը ավելացնել, սիրելիս, տալը դա նույնպես շնորհք է։ Տալը դա ամեն մարդի խելքի բան չի։
տալը շնորհքը Աստծուց տրված։ Ինչպես գրված է, փռեց աղքատներին տվավ, նրա արդարությունը մնում է հավիտյան։ Բայց նա, որ սերմ ցանողին սերմ է պարգևում եւ հաց կերակուրի համար, նա կպարգևե եւ կշատացնե ձեր սերմունքը եւ կաճեցնե ձեր արդարության պտուղը։ Տերը պատրաստ է սիրելիս, աճեցնի քո պտուղը, սերմը։ Քեզի սերմ տա, նոր սերմ տա, որպեսզի դու ցանես։ Եվ ամեն անգամ ցանելուց մենք տեսնում ենք, որ մեր սերմունքը շատանում է, մի նոր մակարդակի ենք ցանում։ Ամեն անգամ նույնը չենք ցանում։ Դա նրա համար է, որ Տերը ամեն անգամ շատացնում է մեր սերմունքը։ Եվ նոր մակարդակի ցանք ենք անում մենք Տիրոջ տան մեջ։ Ամեն բանի մեջ հարստացած ամեն լիությունով, որ մեզանում գոհություն է բերում Աստծուն։ Որովհետև այս Տուրքի պաշտոնը ոչ թե միայն սուրբերի պակասությունն է լրացնում, այլև շատերի գոհությունը շատացնում է Աստծո համար։ Սիրելիներս, մենք շատ լավ գիտենք, եթե մենք մեր ընծաները, մեր զոհերը բերում ենք Տիրոջ տան մեջ, ինչի համար է օգտագործվում այդ գումարը։ Մենք շատ լավ գիտենք, որ եկեղեցաշինության մեջ է օգտագործվում, այդ գումարը օգտագործվում է աղքատների, մարդիկ, ովքեր հացի խնդիր ունեն, նրանց համար է բաժին հանվում, հիվանդների համար է բաժին հանվում։ Բայց երբ որ քո տված ընծայով ինչ որ մեկին հասնում ենք, այդ մարդիկ սկսում են Տիրոջը գոհություն մատուցել, սիրելիներս։ Եվ որ նրանք այդ օգնություն, այդ օրհնությունը ստանում են, սկսում են Տիրոջից գոհանալ։ Պատկերացնում եք, ձեր նվիրատվության պատճառով մարդիկ սկսում են գոհանալ Տիրոջից, գոհություն են բարձրացնում Տիրոջը։ Եվ շարունակության մեջ ասում է, որ այս պաշտոնի փորձով Աստծուն փառավորեն ձեր Քրիստոսի ավետարանին հնազանդ դավանության համար։ Եվ այն առատ հաղորդության համար, որ նրանց եւ ամենին լինում է։ Տերը օրհնի ձեր ամեն մեկի ձեռքի գործը։ Փառք Հիսուսին, ամեն։ Ջախտության տրոշ Գողգոթայում բարձրացա, ծածանվում եմ մինչև այսօր, հաղթությունը մեզ հասավ, Տիրոջ ջախտության տրոշ Գողգոթայում բարձրացա, ծածանվում եմ մինչև այսօր, հաղթությունը մեզ հասավ, Սուրբ ծավակներ արդ պատրաստեք, Տերը հանկարծ այն պիտի տա, Շալոմ, շալոմ իմ սուրբերին, ես գալիս եմ Մարանաթա, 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 Տերը հանկարծ այն պիտի տա, Խաղաղություն իմ սուրբերին, ես գալիս
գալիս եմ Մարիամը ես գալիս Այերկրային մենք ես փառք ենք տալիս, մենք մեծարում ենք քո սուրբ եւ հրաշալի անունը Տեր։ Դու ես կանչելի սուրբ եւ կատարյալ Աստվածը Տեր։ Օ երկնային արքա մենք հավաքվել ենք այստեղ Տեր քեզ երկրպագելու, քեզ փառաբանելու, քեզ մեծարելու Տեր, քեզ նմանվելու, քո կերպարանքը ընդունելու Տեր եւ անելու այն ինչ որ դու ես կամենում որ անենք Տեր։ Փառք քեզ Տեր, փառք քեզ Տեր եւ պատիվ քեզ Տեր։ Շնորհակալություն ենք այդում Տեր այս հրաշալի օրվա համար Տեր։ Շնորհակալ ենք Տեր քո առաջնորդության համար Տեր։ Շնորհակալ ենք Տեր որ դու այստեղ քո բանակն ես բարձրացնում Տեր։ Շնորհակալ ենք Տեր իմ Աստված որ դու զինում ես, պատրաստում ես Տեր, որպեսզի Տեր քո գործը, քո ծրագրերը եւ քո թագավորությունը կառուցես այս տարածաշրջանում քո որդուդ Հիսուսի անունով։ Փառք քեզ Տեր։ Երկնային արքա մենք խոստովանում ենք Տեր, որ մենք առանց քեզ որևիցե մի բան անելու ընդունակություն եւ կարողություն չունենք։ Եվ խնդրում ենք քեզ Սուրբ Հոգի, որպեսզի դու առաջնորդես Տեր, որպեսզի Տեր դու խոսես քո ժողովրդին Տեր, դու քո ժողովրդի սրտերը բժշկես, ազատագրես, օրհնես, հայտնություն տաս, լցնես Տեր քո եռանդով ու քո կրակով Տեր, առաջ շարժվելու եւ քո ճանապարհների մեջ քայլելու համար։ Փառք քեզ Հիսուս եւ պատիվ քեզ Հիսուս, հավիտյանս հավիտենից, ամեն։ Ամեն, ամեն, փառք Տիրոջը, թանկագիններս, Աստված շատ օրհնի բոլորիդ, կողքինիդ մի հատ ջերմ խոսք ասա, սրտից հետ բայց, սրտից, ու նստի, լավ, շնորհակալություն փառաբանությանը, կարող եք նստել, հալելույա, փառք Տիրոջը, թանկագիններս, ես երաշտությունը կարելի է չէ անջատեք։ Ես երաշտությունը։ Մնալույա, չի լինի անջատել։ Всё։ Լավ։ Լավ, փառք Հիսուսին, թանկագիններս, ինչն է այսօրվա մեր խոսքի, մեր հավաքույթի, մեր խոսքի, մեր հայտնությունների իմաստը, որ դու մինչև քո կյանքի վերջ պահպանես քո խոնարհությունը։ Մեկ բարձր, Գիտեք ինչի համար եմ ասում, մինչև վերջ պահպանես քո խոնարհությունը, որովհետև թանկագիններս լինում է, երբ որ մարդը խոնարհությամբ ծառայում, մի օր որոշում թողնի խոնարհությունը, չգիտես ինչի համար, սխալ հայտնություն է ստանում։ Լինում է չէ ձև բաներ, կա այդպիսի բան, հովիվ Պավելը համաձայն է։ Այսօր թանկագինես մի հատ նայեք, արմատի մասին ենք խոսալու, շատ ժամանակ, ժողովուրդ ջան, շատ ժամանակ մենք մտածում ենք մեր կոչումի մասին, մեր հզոր կկանգնեմ, չգիտեմ, Ֆրանսիայում, Էֆելյան աշտարակի վրա ու կավետարանեմ։ Մենք մեր կոչումի մասին մտածում ենք, բայց արմատների մասին ոչ ոք չի ուզում մտածի։ Բայց ասեմ ձեզի, առանց արմատի ոչ մի հարց չի լուծվում։ Այդ ձևա թե չէ։ Մենք մտածում ենք, դու, օրինակ, մարգարեություն ալում ինչ-որ մի վրա, դու ես անել, դու ես անելու ու թանկագինս, դու վերցնում ես դա, բայց գիտեք, սիրելիս, եթե արմատը թույլ է, ծառը կա, արմատը թույլ է, թեթև քամուց ինքը գիտեք ինչ ալնում, թեքվում է ու սկսում է չորանալ։ Կա այդ ձև բան, սուտ չեմ խոսում, չէ՞։ Մեկ իչ արձագանքեք, լավ։ Ամեն։ Լավ։ Հիմա թանկագինես, այսօր մենք աշխատելու ենք այն ոլորտի վրա, որը որ չի երևում ձեր կյանքում։ Արմատների վրա, Աստված քո համար ունի ծրագիր։ Աստված ուզում է քեզի դարձնա պտղաբեր մի հսկա ծառ, բայց այդ հսկա ծառի համար պետք է հզոր արմատներ։ Ամեն։ Հիմա տեսեք թանկագինես, եթե Սուրբ Հոգի ինչ որ մեկի միջոցով ուզում է քեզի ուղղի,
թույլ տուր։ Այստեղ եք։ Սա խոնարհություն է։ Եթե թանկագինս ինչ որ մի սրտում կա քեզի ինչ որ խրատական, ինչ որ մի բան ասելիք, թույլ տուր։ Կարողա, չգիտեմ, Աստվածու միջոցով ուզենա, դրա միջոցով էլ կարա քեզի ուղի խրատի հանդիմանի շտկի։ Հնարավոր է, չէ՞ ձև բան։ Այսօր թանկագինս ուզում եմ խորը խոնարհության մասին մենք խոսենք, որովհետև առանց խոնարհության ոչ միտեղ մենք չենք եթալու, ոչ էլ հասնելու ենք։ Ոչ միտեղ։ Ամեն։ Հիմա դուք ունեք, չէ՞, Աստվածաշնչը ձեր հետ։ Եկեք բացենք Մատթեոս ավետարան 11 28-29, 11-րդ գլուխ 28-ից 29-րդ խոսքը կարդանք։ Հիմա եթե բացեցիք, տեսնենք Տեր Հիսուսն ինչ ասում է։ Ասում է եկեք ինձի բոլոր հոգնած ու բեռնավորվածներ եւ ես ձեզ պիտի հանգստացնեմ։ Տեսեք, հանգստությունը Ժողովուրդ ջան, Տիրոջ ներկայության մեջ է, ուզում է, չգիտեմ, որ կղզիները ֆրաս, բայց եթե Տիրոջ ներկայությունը չկա, դու չես հանգստանալու։ Իմ լուծս 29-րդ խոսք ասում է, իմ լուծս ձեր վրա առեք եւ ինձանից սովորեք, որ ես հեզ եմ եւ սրտով խոնար եւ ձեր անձերին հանգստություն կգտնեք։ Հիմա թանկագներս ինչ է նշանակում հեզություն։ Գիտեք, հեզությունը դա մեծ փունջ է։ Հեսա կանցնենք խոնարհությանն էլ։ Հիսուսը հեզ էր։ Հեզ մարդը ասեմ, ինքը մեղմ բնավորություն ունի, չվիճողա, զիջողա, ներողա, չարին չարով չպատասխանողա։ Խոնարա դիմացինին տերում ուզում է ինչ որ մի բան արածել ունի հեզ մարդը։ Այսինքն հեզությունը դա փունջ է, որի մեջ մտնում է խոնարհությունը։ Ասում է Երանի հեզերի, որոնք պիտի ժառանգեն երկիրը։ Այսինքն թանկագինս հեզությունը շատ կարևոր արժեք է, խոնարհությունը շատ կարևոր արժեք է, որ մենք պետք է միշտ ուշադրության կենտրոնում պահենք։ Ամեն։ Հիմա անցնենք առաջ թանկագիններս։ Ուզում եմ բացենք Հակոբոս 1:19։ Հակոբոսի թղթեր առաջի գլուխ Տեսեք ինչ է գրված, ասում է խոնար եղբայրը իր բարձրության վրա թող պարծենա։ Եվ նա որ հարուստ է իր խոնարհության վրա, քանի որ նա խոտի ծաղկի պես պիտի անցնի։ Հիմա տեսեք թանկագիններս, հաջողությունը, նայեք։ Երբ որ քո կյանքում լինում է հաջողություն, դա կլինի ֆինանսական, չգիտեմ, տարբեր տեսակի հաջողություններ կա, չէ, միշտ զգուշ եղի։ Հենց որ քո կյանքում մի փոքր հաջողություն կա, օրհնություն կա, իմացեք հպարտությունը կամաց ուզում է սողոսկի։ Այստեղ եք թանկագիններ, հենց քո կյանքում օրհնություն եղավ, հաջողություն եղավ, Աստված բարձրացեց, իմացեք, սատանան ընդ է գործ ունի անելու։ Ինքը ցանկանալի է, որպիսի քո կյանքում բերի հպարտություն։ Սրանից պետք է զգուշանալ։ Ամեն։ Սրա շարունակությունը 2 Կորինթացիս 12:7-ն է, ուզում եմ այդտեղ նայենք։ 2 Կորինթացիս 12:7 խոսքը։ Հիմա նայեք ինչ է ասում Պողոս առաքյալը։ Պողոսը լինելով, մենք գիտենք Պողոսին ինչ ձևի ենք վերաբերվում, չէ՞ նրան հարգանքով։ Նայեք ինչ ասում։ Ասում է, որպիսի չլինի թե որ ես հպարտանամ խիստ շատ հայտնությունների համար, ինձի մարմնի խայթոց տրվեց։
Նայեք, հետաքրքիր մի բան է։ Տեսեք, Պողոսի կյանքում հաջողություն կար։ Որն էր այդ հաջողությունը։ Աստված անմիջապես իրանը խոսում էր։ Ինքը Աստծու ձայնը լսող մարդ էր։ Բայց գիտեք, Աստված Պողոսի համար անհանգստանում էր։ Ինչի՞։ Որպեսզի այդ առատ հայտնությունների պատճառով հանկարծ իմ զավակը չհպարտանա։ Որպեսզի Պողոսը չհպարտանար, մի հատ, գիտեք, այս բառն օգտագործեմ, շլամբավը դրեց Աստված։ Գիտեք, չգիտեմ, միգուցե գլխի պրիստուպեր տալ, կոնկրետ բան չկա գրված, թե ինչ խայտոց էր։ Չգիտեմ, ինչ որ մի հատ ցավ էր իր մոտ։ Ու այդ ցավը, այդ նեղությունը, այդ խնդիրը Պողոս ասում էր, հայտնությունն ես լավ է, խելոք մնա։ Այսինքն թանկագինս հպարտանալու, երբ որ քո կյանքում գալիս է Տիրոջ ներկայությունը, Տիրոջ խոսքը, Տիրոջ հայտնությունները, քեզի եկեղեցում ինչ որ մի փոքր ծառայություն է տրվում, հզգուշ մնա։ Հետաքրքիր մի բան եմ ուզում հիշեցնեմ։ Գործ Կառաքելոցը մի պատմություն կա, երբ որ Հերովդես ասում է ատենաբանություն էր անում եւ ասեցին Աստծո ձայնն է։ Ասում է Հերովդեսը փառքը Աստծուն չտալու պատճառով ընկավ, հրեշտակը խփեց, ընկավ ու որտնալից մեռավ։ Թանկագինս նույն բան, Աստված չի փոխվել, գիտեք։ Նույն բանը կարա յուրաքանչյուրիս հետ կատարվի։ Այստեղ եք թանկագիններ, նույն բանը կարա յուրաքանչյուրիս հետ կատարվի։ Լսեք, թանկագինս զգուշացեք։ Եթե քո կյանքում Տերը ինչ որ մի փոքր բարձրացնում մի աստիճան քեզ, գնա քո խոնարհության համար, քո սթափության համար, քո արթուն վիճակի համար, միշտ կանգնի Տիրոջ առաջ եւ աղոթք բարձրացրու։ Որովհետեւ սիրելիս, ավելի լավ է մարդը երկինք մտնի առանց որևիցե, չգիտեմ, տաղանդի, քան թե տաղանդ ունենա ու գնա դժոխք։ Այսինքն Աստված ըստ քո խոնարհության չափի է քեզի բարձրացնելու։ Այսինքն որքան է քո արմատը սիրելիս, այնքան Աստված քեզ կունենա հնարավորություն բարձրացնելու։ Ամեն թանկագիններ։ Հիմա մենք բոլորս ծառի արմատ տեսել ենք, չէ՞, ինքը մի հատ sense ուղիղ, չէ, տարբեր, չէ՞, տարբեր խոնարհություն, անկեղծ սեր, հավատարմություն, հնազանդություն։ Գիտեք, Աստված աշխատում է քո արմատների վրա, թույլ տուր։ Այսօր ես վարքյանին մենք աշխատում ենք ձեր արմատների վրա։ Ինչի համար, որպեսզի հետագայում դու հզոր մի հատ պտղատու ծառ դառնաս։ Ինչքան արմատը հզոր է, այնքան ծառը ավելի բարձր է ու պտղաբեր է։ Նույնը շենքի վերաբերյալ կարամ ասեմ, ինչքան հիմքը շենքի թանկագինս խորն է, ամուր է, երկաթներ է դրված, այնքան ինքը ավելի բարձր կլինի։ Նույնը մեր կյանքն է թանկագինս։ Սիրելիներս, եթե օրինակ կգաս այստեղից, կքարոզես ու մարդիկ կօրհնվեն, հետո քարոզից հետո կմոտենան քեզ ու գովասանքի խոսքեր կասեն, այստեղ զգուշացի արդեն։ Այսդեպ շատ է լինում։ Մի բան ասեմ, քեզ կորցրու, չգիտեմ որտեղ, բայց կորցրու քեզ, որպիսի փառքը հանկարծ չգա քո վրա։ Եթե նայեք մի բան ասեմ, այնքան հեշտ են մարդիկ հայացքները Քրիստոսից թեքում մարդուն ու փոխանակ Քրիստոսին փառքը տան մարդուն են տալիս։ Իմացի հենց որ քո վրա փառք եկավ, հարված է գալու։ Հենց որ քո վրա մի փոքր փառք եկավ ու դու չզգացիր, հարված է գալու քո վրա։ Ամեն թանկագիններս։ Մենք սրան հետո էլի կանրադառնանք։ Նայեք, այստեղ նորից եմ ուզում կարդամ, որպեսզի չլինի թե որ ես հպարտանամ խիստ շատ հայտնությունների համար, ինձ մարմնի խայթոց
տրվեց սատանայի հրեշտակ ինձ նեղելու համար, որպեսզի չլինի թե հպարտանամ։ Ամեն թանկագիններս։ Հիմա անցնենք առաջ։ Սա սիրելներ, ուղղակի առաջաբան էր, ինչ ենք մենք նայելու։ Նախ առաջինը ինչ է խոնարհությունը, երկրորդը Աստծո խոստմունքները խոնարհներին, եւ երկրորդը Աստծո խոստմունքները խոնարհներին։ Այս երկու բանն ենք նայել։ Հիմա սիրելներս, ուզում եմ նայենք ինչ է խոնարհությունը։ Նայեք, ծառայել մեկը մյուսին Հիսուսի անունով խոնարհություն է, առանց որևիցե ակնկալիքի։ Եթե դու քո սրտում խոնարհ մարդ ես, դու կուզենաս դիմացինի համար լավ լինի, քո համար վատ։ Մենք այս մի պատմություն անեմ, Ժորժ ջան։ Ուրեմն իմ մեքենայով գալիս ենք Երևան ինչ-որ մի ծառայության, չեմ կարա հիշեմ, շատ շուտ էր, դիմացը ես եմ, թե իմն է, հետևն էլ մի հատ քույրի կա տարիքով ու երկու հատ եղբայր են։ Մենք նստանք դեմը, թե իմն իմ կողքը, ես ղեկին, հետևը պետք է նստեն այդ տարեց քույրիկը եւ երկու երիտասարդ եղբայր են։ Այս եղբայրները գիտեք ինչ արեցին։ Ամեն մեկը նստան կողքի ապակիների կողմը, այս մեր մեծ քույրիկին տարեց, այն մեջտեղը։ Այդ իմ դուրը չեկավ ճիշտն ասած։ Երբ որ գնացինք Երևան եկանք, այդ երկու եղբայրներին կանչեցի, ասեցի տղերք, այդ ձև չէ շնորհքը։ Դու փոխանակ քրոջը կողքը դնեք, որ իր համար լավ լինի։ Երկուսով սենց բացեցիք դռները, որ ինքը նստի, դուք էլ անանց լավ տեղն էլի, լավը։ Գիտեք, որպեսզի ուզում ես դիմացինին ինչ որ մի բանով լավ լինի, քեզ պետք է վատ լինի, էտա։ Հիմա լավ, թանկագիններ, ծառայել մեկը մյուսին Հիսուսի անունով դա խոնարհություն է։ Մատթեոս 20:20։ Եկեք բացենք։ Քսանից կկարդանք մինչև 28-ը։ Այն ժամանակ Զեբեդեոսի որդիների մայրը որդների հետ եկավ եւ նրան երկրպագություն էր անում եւ մի բան էր խնդրում։ Նա էլ ասավ նրան, ինչ ես ուզում։ Ասավ նրան, ասա, որ իմ այս երկու որդիներս մեկը աջ կողմդ, մյուսը ձախ կողմդ նստեն քո թագավորությանդ մեջ։ Պատասխան տվավ Հիսուս եւ ասավ, չեք իմանում թե ինչ եք խնդրում։ Այսինքն Տեր Հիսուսի դուրը չեկավ այս խնդրանքը։ Ասма չեք իմանում ինչ եք խնդրում։ Կարող եք խմել այն գավաթը, որ ես պիտի խմեմ, կամ այն մկրտությունով մկրտել, որով ես պիտի մկրտվեմ, ասին նրան կարող եք։ Հիսուսն ասավ. իմ գավաթս պիտի խմեք եւ այն մկրտությունով, որ ես մկրտվելու եմ, պիտի մկրտվեք, բայց իմ աջ ու ձախ կողմը նստելը ես չեմ կարող որոշել, հապա նրանց, որ պատրաստված է իմ հորից։ Եվ մյուս 10 աշակերտները լսեցին, այս երկու եղբայրներից նեղվեցին։ Այսինքն թանկագիններս իրանց մոտ խնդիր առաջացավ այդ հարցի պատճառով։ Նեղվեցին, նեղություն եղավ։ Ու Հիսուսը կանչում է ու ինչ է ասում։ Հիսուսը կանչեց նրանց եւ ասավ. գիտեք, ազգերի իշխանները տիրում են նրանց եւ մեծամեծները իշխում են, բայց ձեր մեջ այդպես պետք չէ լինի։ Հապա ձեզանից ով որ մեծն է ուզում լինել, թող նա ձեր սպասավորը լինի։ Այսինքն տեսեք, աշխարհում ո՞նց է։ Եթե մեկը ուզում է բարձրանա, ինչ որ պաշտոնի իշխանության լինի, ինքը ինչ անում։ Կաշառում է, վախեցնում է, չգիտեմ, ինչ հայլոսս կդիմի, ինչա թե ինքը հասնի իր երազած պաշտոնին։ Բայց եկեղեցում այս ձև, էսի չի գործում։ Ուզում ես բարձրացնա Տերը քեզի, հա? Ով ասել է ուզում Տերը իրանը բարձրացնա։
հակառակ process-ը պետք է կատարվի թանկագինս։ Եթե ուզում ես Տերը քեզի հավանի, ուզում ես Տերը քեզի բարձրացնի, դու թանկագինս պետք է պատրաստ լինես բոլորին ծառա դառնաս։ Եկեղեցուց դուրս էլ տան մեջ, հարևանների մեջ, ազգականների մեջ, ով ինչ ասի վազնես։ Են լսել եք, որ ասում է ավելի լավ է դրան շունը լինի մարդ, հաստե տան փոքերը։ Այնձև, չգիտեմ, քյավառում կա, ձեր մոտ կա, այսինքն տան փոքրը, իմի ես մեր տան փոքրն եմ իլե։ Իմի, նայ, ով հասնում էր, տեղին ուղարկում։ Վազի ջրի, գնա անդումբ է, գնա էսարա, գնա դաշտը, գնա գոմը, գնա չգիտեմ, ու սենց, ու ասեմ թանկագիններս, Աստված պետք է քեզի հավանի, որ հետո ընտրի։ Գիտեք, մեր եկեղեցում շատ շուտ մի հատ քույրի կար ասում է, սենց էր անում, ասում էր, հովիվները չեն բարձրացնում։ Ասեցինք լավ կբարձրացնենք։ Բարձրացրեցինք։ Բայց ոնց մենք բարձրացրեցինք, բայց Տերը համաձայն չէր։ Ոնց բարձրացավ, ինձ էլ իջավ։ Թանկագիններս, սա բարի գալուստ երկինքի արքայություն, Ժորժ ջան, եսի մեր երկրի բանը չէ, այդ քաղաքացիական, չգիտեմ, կուսակցական եւ այլ, եսի երկինքի արքայությունն է։ Ամեն բան Սուրբ Հոգին է, սա Տիրոջ եկեղեցին է, ամեն։ Եվ Սուրբ Հոգին է, նայեք, ահա։ Նայեք, պատկերացրեք, շախմատ խաղալ գիտեք, չէ՞։ Պատկերացրեք, սա շախմատի դաշտ է, ու Սուրբ Հոգին, ում որտե ուզում, ինձև դնում է։ Աստված ցույց կտա, Աստված ինչի համար է հովին օծ է, որպես Իրանը ցույց տա ու ինքը այդ ամեն ինչ անի։ Օծությունը դրա համար է։ Ամեն թանկագիններս, հիմա ստե ուզում եմ շարունակեմ, ասում է ձեզանից ով որ առաջինը ուզումն է թողնա ձեր ծառան լինի։ Լավ, հիմա երբ որ մենք ասում ենք ծառա, մենք խորքայինս բառը չենք հասկանում։ Գիտեք ծառան ինչ է։ Ծառան, երբ որ ինչ որ մի ընտանիքում կա աղախին, վարձով։ Աղախինը գիտեք ինչ էր պարտավոր անել առաջ ժամանակներում, ստրկատիրական ժամանակներում, եւ որ հույր էր գալիս առաջինը, ոտքերը պետքա լվանար։ Հետո պետքա ուղեկցեր, չգիտեմ, մի խոսքով շորերը, հանդերձները փոխել, կերակրել, որ իր համար ամեն ինչ լավ լինի։ Սա ծառայի պարտականությունն էր։ Ես չեմ ասում է, ծառան պարտավոր էր դա անել, նա ոչ թե կուզեր կաներ, կուզեր չէր, այլ պարտավոր էր անել, դա իր պարտականությունն էր։ Երբ որ դու ասում ես Տեր, շատերը, գիտեք, Ջոն Բիվերը մի հատ հետաքրքիր բան ասում։ Ասում է շատերը Հիսուսին փրկիչ ընդունում են, բայց Տեր չեն ուզում։ Ինչի համար, որտեղ հասկանում են, եթե Հիսուսին Տեր ասեն, էլ արդեն իրանք իրանց անձի Տերը չեն։ Իրանք ծառայ են։ Թանկագինս, եթե դու ուզում ես երկնքում մեծ վարձատրություն ու շատ գեղեցիկ պսակ, դու պետք է երկրի վրա ունենաս ծառայի սիրտ։ Նորից եմ կրկնում, ծառայի սիրտ կունենաս, այդ գինը կվճարես։ Մեկը մի բան ասում, դες այլիք չունեմ։ Չէ, ասում ենք։ Հիմա թանկագիներ ծառայի սիրտ, սիրելիս, դու, ես վերջում մենք թեմնեին խմբակ ունի, ես ընդեի կարուսում, թանկագիներս, ասում եմ ժողովուրդ ջան, գիտեք ինչ նշանակում, երբ որ դու պետք է քո անձը նվիրես։ Դա նշանակում է, որ դու էլ քո անձի հետ գործ ունես։ Քո անձի Տերը Հիսուսն է։ Եվ նա ոնց ուզի, քեզի կգործածի ու դու իրավունք չունես, ասես Տեր, ես չեմ կարա։ Այդ արտահայտությունը չի ուզում Աստված լսի։ Գինա պետք է վճարել թանկագիններս։ Դժվար է, հա? Դժվար, ոչ դժվար չէ։ Չէ՞։
Սա է թանկագիններս։ Տիրոջ կամքը սա է։ Վազել արքայության մեջ, վազել արքայության համար։ Մի հատ հարց եմ ուզում տան ձեզի։ Չգիտեմ, միգուցե թեմայից շեղվեմ։ Պատրաստ ես կյանքը դնել այս քաղաքի արթնության համար։ Մի քիչ դուխով ասեք, ինչ որ դուխով չեք խոսում։ Նորից հարց տամ, պատրաստ եք ձեր կյանքը դնել այս քաղաքի արթնության համար։ Ամեն։ Լավ։ Ասենք թե դու շահեր ես green card։ Կամ էլ Երևան ապրելու շատ մեծ հնարավորություն։ Կզոհես հանուն քո արմավիր քաղաքի green card-ն էլ Երևան ապրելու, հա? Թանկագինս պետք է քո գյուղերին մի հատ բան ասեմ, Ժողովուրդ ջան։ Բոլորը ոչ ոք չի ուզում գյուղերում ծառայի։ Ոչ ոք չի ուզում։ Ռայոններում։ Երևան են ուզում, Եվրոպա, օրինակ, Ամերիկա, Պարսկաստան չեն ուզում օրինակ։ Աղվանստան էլ չեն ուզում։ Մի բան ասեմ, թանկագինս, հետաքրքիր մի բան եմ ուզում ասեմ։ Ասում եմ, եթե Քրիստոսի չարչարանքներին հաղորդ լինեք, նրա փառքին էլ կցորդ կլինեք։ Նրա փառքին, կաստ է մարդ, որ ուզում է Քրիստոսի փառքին կցորդ լինի։ Լսեք։ Անձդ ինչքան հնարավոր է, ինչքան էներգիա ունես, ուժ ունես, չարչարա արքայության համար։ Մի խնայա։ Սա խոնարհություն է։ Վազի, աշխատացրու այդ ոտքերը, որ Աստված դրել է քեզի, տվերա, որպեսզի դու իր արքայության համար աշխատես։ Այս վերջում մի հատ սատանիստի վկայությունի լսում, գիտեք, երբ որ մարդը դևի հետ, սատանայի հետ ուխտի մեջ է մտնում, սատանան իրանը գիշերն էլ չի թողում քնի։ Էլի դու պետք է թուղթու գիր անես։ Ինչ ես քնե։ Քեզ ով է թույլ տվել որ քնես։ Ծառայեցնում է, այնքան է ծառայեցնում, մաշեցնում, հետո սպանում տանում դժոխք։ Իսկ մեր Աստված, գիտեք, ասում, գիտեք, Աստված չի պարտադրում։ Աստված թողնում է, որ դու քո հոժարությամբ մտնես խաչի տակ։ Ու այդ խաչի պոչից էլ չկդրես, է։ Չհեշտացնես այն աշխատանքը, որ Աստված քեզի տվել է։ Մարդի մարմինը գիտեք ինչպիսին է, ինքը սիրում է հեշտություն, կոմֆորտ, դա կուրք է, բառից բուն իմաստով։ Դա բոլոր ժամանակների ամենամեծ կուրքն է, կոմֆորտի կուրքը։ Լավ, թանկագիններ, եկեք անցնենք առաջ։ Ինչ է նշանակում խոնարհություն, ծառայել մեկը մյուսին Հիսուսի անունով, դա խոնարհություն է։ Երկրորդը, միշտ դիմացինին քեզանից ավելի լավը համարիր կամ գնահատիր, գնահատական տուր։ Եկեք թանկ Աստվածաշունչ, Առաջի Կորինթացիս 15:5 է։ Առաջի Կորինթացիս 15:5 է։ 5-ից մինչև 9-րդ խոսքը կկարդանք։ Այսինքն Հիսուսը հարությունից հետո նրանց վերև չեն կարդա, երևեցավ Կեփասին եւ հետո 12-ին, սա Պողոսն ասում։ 6-րդ խոսքը, եւ յետքը 500-ից ավելի եղբայրների մեկտեղ երևաց։ Որոնցից շատերը մինչև հիմա կապրեն եւ ոմանք ննջեցին։ 7-րդ խոսքը ասում է. յետքը Հակոբոսին, յետքը բոլոր առաքյալներին, ամենից յետքը որպես թե վիժացիմը ինձի էլ երևեցավ։ 9-րդ խոսքը. քանի որ ես առաքյալներից ամենից հետինն եմ, որ արժանի էլ չեմ առաքյալ ասվելու, քանի որ Աստծո եկեղեցին հալածեցի։ Դու նկատում եք Պողոս առաքյալը ինչպես է ինքը իրան խոնարհեցնում։ Նկատում եք, ինքը կորցնում է իրանը,
գործնում մց չգիտեմ, մի հատ անկյունի մեջ, ասում ես առաքյալ կոչվելու իրավունք չունեմ։ Կամ առաքյալներից ամենահետինն եմ, բայց երբ որ մենք Պողոսի գործերը նայում ենք, ինքը բոլոր առաքյալներից մեծ պտուղ ունեցել։ Բայց ինքը ասում է, ես ով եմ ես առաքյալ կոչվելու իրավունք չունեմ։ Ես ամենից ետինն եմ, ես էս արեցի, եկեղեցին հալածեցի։ Բայց այսօր մարդը մի բան անում, մի փոքր բան, սա աշխարհը պիտի իմանա։ Հասկանում եք Տիրոջ հոգին ոնց է ուզում։ Սա Պողոս առաքյալի վերաբերմունքն է, թանկագիններ։ Պողոս առաքյալի միջոցով Աստված ամեն ինչ արել։ Ամեն ինչ։ Բայց ինքը Ժորժան ամեն ինչ անում է, որ հանկարծակի մարդիկ Իրանը չգովան, Իրանը չփառավորեն, որպեսզի ամբողջական փառքը դա երկինքը թանկագիններս, որտեվ ինքը վախենում է։ Ինքը շատ լավ գիտի, եթե մի փոքր փառք վերցրեց իր վրա հարված է գալու։ Թանկագինես դրա համար, եթե Աստված քո միջոցով ինչ որ մի հատ հրաշք կանա, մարգարեություն կանա, թանկագինես ամեն ինչ արա, որպեսզի մարդիկ չկապնվեն քեզի։ Իրանց կապը Քրիստոսի վրա լինի, ամեն ինչ արա, որպեսզի դու զրոյանաս։ Զրո, ուղղակի զրո։ Որպեսզի ամբողջական փառքը Տիրոջն է դա։ Հետաքրքիր բան եմ ուզում ասեմ, թանկագինես, ինչ շնորհք որ կա մեր վրա, թանկագիններս, դա Տիրոջ Տերն է տվել, չէ՞։ Բայց եթե Տերը որոշե քո միջոցով ինչ որ մի բան անա, էլի, դու ինչ ես այդքան քեզի բարձրացնում, ներ ով գորը սենց ասում, քեզի նմանը չկա։ Արդեն դու քեզի կողքիններից ավելի բարձր ես համարում։ Ժորժան, սա շատ վտանգավոր զգացողություն է։ Ամեն Ժորժան։ Եկեք անցնենք առաջ, ստե երևի թե ավարտեցինք, քանի որ ես առաքյալներից ամենից հետինն եմ, արժանի էլ չեմ առաքյալ ասվելու, քանի որ ասո եկեղեցին հալածեցի։ Լավ, անցնենք հաջորդ խոսքին, Փիլիպեցիներ 2:3-ը։ Փիլիպեցիներ 2-րդ գլուխ 3-րդ խոսքը։ Ասում է ոչ մի բան գրգռությունով մեկ այլ թարգմանության մեջ հպարտությունով է գրված կամ սնապարտությունով մի արեք, ապա խոնարհությունով մեկդ մյուսին ձեր անձից ավելի լավը համարեք։ Կարաս ամեն ժամանակ, ասում նայեք, ստե նորից եմ ուզում կարդամ։ Հապա խոնարհությունով, ինչ է խոնարհությունը։ Մեկս մեկ, այսինքն մեկս մեկ ձեր անձից լավը համարեք։ Դիմացինին, թանկագինս, քեզնից ավելի լավը համարա։ Ինչքան էլ դու, չգիտեմ, լավ մեծ գումարներ կունենաս, թանկ հագուստ կունենաս, չգիտեմ, ինչքան էլ ոսկեղեն կկրես, ինչքան էլ, չգիտեմ, հրաշալի ազգատողմից կլինես բարձրանուն, սովորի քո դիմացինը ով էլ որ լինի, ինչ ցեղից ու ազգից էլ որ լինի, իրանը ցածրից նայել։ Ոչ թե վերևից, այլ ցածրից։ Սա խոնարհություն։ Թանկագինես Աստված ուզում է, որ դու հասնես քո կոչմանը։ Այն գործը անես, որի համար Աստված քեզ ծնել է ու կանչել է։ Բայց եթե դու չկարողանաս պահպանես քո խոնարհությունը, դու չես հասնի դրան։ Մնալու ես նույն տեղում։ Ամեն, որովհետև արմատ չկա, այդ փոքր արմատի վրա փոքր ծառա լինում։ Առողջ արմատներ եւ խոր արմատներ մենք պետք է ունենանք։ Ամեն։ Հիմա տեսեք, նորից եմ ստե կարդում
հապախոնարությունով մեկս մեկ ձեր անձից լավը համարեք։ Անցնենք առաջ։ Օր ինչ է խոնարհությունը։ Օրինակ եղիր այնպես, ինչպես Հիսուսը եղավ։ Օրինակ լինենք այնպես, ինչպես Հիսուսը եղավ։ Հիմա եկեք բացենք Հովհաննես ավետարան 13:4-ը։ Հովհաննես ավետարան 13-րդ գլուխ 4-րդ խոսքից կկարդանք մինչև 17-րդ խոսքը։ Սա լավ 4-րդ խոսքը կկարդանք ընթրիքից ելավ հանդերձները մեկտի դրավ ղենջակը առնելով մեջքը փաթաթեց ղենջակը այդ մեծ սրբիշն է։ Ետքը կոնքի մեջ ջուր լցրեց եւ սկսեց աշակերտների ոտքերը լվալ եւ իր փաթաթած ղենջակով սրբել։ Երբ եկավ Սիմոն Պետրոսին, նա ասավ իրեն. «Տեր, դու իմ ոտքերս պիտի լվաս»։ Իսկ ինչ էր կանում Պետրոսը այդ մտքի հետ համակերպվեր։ Հիսուսը պատասխան տվավ եւ ասավ նրան. «Ես ինչ որ անում եմ, դու հիմա չես հասկանում, ապա հետո պիտի հասկանաս»։ Պետրոսը ասավ նրան. «Բնավ դու իմ ոտքերս պիտի չլվաս»։ Պատասխան տվավ նրան Հիսուսը. «Եթե քեզ չլվամ, դու ինձի հետ բաժին չունես»։ Այսինքն Հիսուսը հնազանդություն էր ուզում։ Սիմոն Պետրոսը ասավ նրան. «Տեր, ոչ միայն ոտքերս, ապա նաև ձեռքերս ու գլուխս»։ Հիսուսն ասավ. «Լվացվածի ոտքերը լվացելուց ցած ուրիշ բան պետք չէ, էլ բոլորովին մաքուր է, եւ դուք մաքուր եք»։ Եվ ոչ թե ամենքից, թե ակնարկա Հուդային, քանի որ ճանաչում է նրան, որ իրեն պիտի մատներ, նրա համար ասավ ոչ թե ամենքն էլ մաքուր եք։ Երբ նրանց ոտքերը լվաց եւ իր հանդերձները առնելով նորից սեղան նստավ, ասավ նրանց. «Գիտեք ինչ արի ձեզի։ Դուք ինձ վարդապետ ու Տեր եք կոչում։ Եվ ճիշտ եք անում, քանի որ այնպես եմ։ Եթե ես Տերս ու վարդապետը ձեր ոտքերը լվացի, ուրեմն պետք է որ դուք էլ իրարու ոտքերը լվաք»։ Նպատակը գիտեք որն էր։ Նայեք, աշակերտների մեջ ոնց որ մեկը մյուսին չընդունելու պահեր կար։ Գիտեք, հանկագինես մի հետաքրքիր բան ասեմ, ես վերջում մեր եկեղեցում ավակներով որոշեցինք, որ պետք է իրար ոտ լվանք։ Այդ հայտնություն ստացանք։ Ինքան ավես էր։ Գիտեք, ինչ որ մի բան կոտրվում է այդ ժամանակ։ Ինչ որ մի բան, գիտեք ինչի համար էր։ Հիսուսը լվաց, հետո ասավ, ես լվացի, հա? Դե հիմա դուք լվացեք իրար ոտքեր։ Ու գիտեք, իրանք Ես գիտեք ինչ եմ հասկանում թանկագիրներ, սրտում ինչ որ մի հպարտության sense բան կար, որ կոտրվավ։ Երբ որ մենք քավառը մարեցինք ոտնը լվա, եղբայրներից մեկն ասավ, ինչ որ մի բան ներսս կոտրվավ։ Գիտեք, Աստված կոտրված սրտերի հետ համագործակցում։ Կոտրված սրտերի հետ, խոնարհ սրտերի հետ։ Ամեն։ Ես ասեմ, մենք օրհնված ենք այդ օրը։ Մեր ուրիշ մտերմություն դա բերեց, չգիտեմ, ինչ որ մի բան կատարվավ հոգևոր ոլորտում։ Հիմա թանկագիններս Հիսուսը օրինակ եղավ մեզ, հետո նոր ասավ արեք, ամեն, եթե դու ուզում ես թանկագինս մարդիկ ապաշխարեն, օրինակ, ապաշխարությունը վերցնեմ, դու քարոզա մեկ էլ բարերով, նորից եմ կրկնում, դու քարոզա ավետարանը մեկ էլ խոսքերով, ով հասկացավ ինչ ասեցի, այսինքն թանկագին ես այսօր մարդիկ, աշխարհի մարդիկ, քո խոսքերին չեն հավատա, բայց քո ապրածին կհավատան, քո գործերը երբ որ տենան կհավատան, քո գործերն էլ դες մի անգամից չեն հավատա, ընթացքա պետք է լտենանք ես ինչքան է դիմանալու, ինչքան ինքը իրականում այդ մարդն թե ձև է տալու։
Թանկագինս որպիսի քո միջոցով արթնությունը սկսվի, դու պետք է մտնես խաչի տակ։ Դու պետք է չարչարանքից չվախենաս։ Սիրելիս, երկնքում մեծ վարձ կա սպասվում քեզի, որի մասին դու այդքան էլ տեղյակ չես, ես էլ ձեր հետ։ Ամեն թանկագիններ։ Ուրեմն մենք պետք է օրինակ լինենք, ժողովուրդ ջան, հարգել դիմացինին, անգամ խոնարհվել կամ ծառայել մարդուն, բայց երկրպագել միայն Հիսուսին։ Հիմա թանկագիններս, հիմա դու այստեղ մի բան ասեմ, մարդիկ ուզում են միանգամից Տիրոջը ծառայեն, այդպես բան չկա։ Ասма, այս փոքրերից մեկին արեցիք, ինձ արեցիք։ Ասма, բանտի մեջ էի, տես չեկաք։ Հիշում եք այդ խոսքը, սոված էի, հաշ չտվեցիք, ծարավեի, ջուր չտվեցիք։ Պետք է կանգնեն ասեն Տեր, երբ քեզի ծարաված, սոված, բանտի մեջ կամ հիվանդ տեսանք չեկաք, ասма, այս մարդկանցից մեկին չարեցիք, ինչ չարեցիք։ Այսինքն հանկագիններս, եթե դու ուզում ես Տիրոջը ծառայես, դու չես կարող Տիրոջը ծառայես անմիջապես, պետք է մարդկանց ծառայես Հիսուսի անունով։ Մարդկանց ծառայես Հիսուս Քրիստոսի անունով։ Մարդիկ ինչի կարիք ունեն։ Գերագիտության հոգևոր, սովորեցրա ուրեմն։ Խավարի մեջ են, ավետարանը տարքարոզա, աղքատ են, գնա, իրանը նյութականով օգնա։ Մարդիկ ինչի կարիք ունեն Հիսուս Քրիստոսի անունով փառավորելու համար այցելա մարդկանց։ Սա խոնարհություն է թանկագինս։ Ամեն սիրելներ, այս ակնթարթային կյանքի հետ ճիշտ վերաբերվի։ Դու գիտես միշտ ինչ պատկերացրան, միշտ, որ արդեն դատաստանի օրն է, ու դու կանգնել ես Քրիստոսի առաջ։ Միշտ դա պատկերացրա, երիտասարդներին էլ եմ ասում, պատանիներին էլ, միջահասակներին էլ, ծերերին էլ։ Ու ասեմ ձեզի, այդ օրը այդքան հեռու չէ, ոնց որ դու պատկերացնում եք։ Քո կյանքդ ապրի այնց է, ոնց որ մեկ տարուց հետո կանգնելու ես դատաստանի առաջ։ Մեկ տարուց հետո այդ ձև ապրի քո կյանքը։ Ամեն թանկագիներս։ Լավ, եկեք անցնենք առաջ։ Ինչպիսի խոստումներ է տալիս Աստված խոնարհներին։ Առաջինը, նա խոստանում է քեզ հետ լինել։ Եթե խոնարհ ես, եթե։ Եկեք բացենք Եսայի 57:15-ը։ Եսայի մարգարեություն։ Ինչ որ մի բան վերցնում եք, ժողովուրդ ջան։ Փառք Հիսուսին։ Եսայի 57:15։ Նայեք, ասում է քանզի այսպես է ասում բարձրը ու բարձրյալը, որ հավիտենականության մեջ է բնակվում եւ նրա անունը սուրբ է։ Ես բարձր ու սուրբ տեղն եմ բնակվում, բայց կոտրված եւ խոնարհ հոգի ունեցողների հետ եմ։ Ում հետ է Տերը, որ ապրում է հավիտենականության մեջ, ինքնաբարձրյալը, որտեղ է բնակվում, խոնարհ, հետաքրքիր գիտեք որն է։ Չասում սիրողների մեջ, հնազանդների, հավատարիմների շեշտում է, խոնարհների եւ կոտրված սրտեր ունեցողների հետ է բնակվում ինքը։ Լսեք, թանկագինս, եթե ուզում ես քո սերունդը ապրի Տիրոջ ներկայության մեջ քեզնից հետո, դու պետք է այդ գինը վճարես։ Պետք է այդ գինը վճարես, թանկագինս։ Եթե չես ուզում դևը ոնց որ քո նախնիներին տանջելով եկա հասա քեզի ու շարունակվի էթակոսերուն, դու պետք է քո անձը խոնարհեցնես։ Եթե թանկագինս չկա Տիրոջ ներկայությունը, դա դևի ներկայությունն է։ Կամ քո կյանքը լույս է կամ խավար, երրորդ տարբերակ չկա թանկագինս։ Ինչ ժառանգություն ես դու թողնելու քո սերունդներին։ Տիրոջ ներկայությունը, Տիրոջ խոստումները, Տիրոջ խրատները, Տիրոջ գիտությունը, Տիրոջ արժեքները խավար ես թողնելու կամ անեծք։ Պատկերացնում ես քեզնից ինչքան մեծ բան է կախված քո որոշումներից։ Նայեք ինչ ասում, քանզի
Ես բարձր ու սուրբ տեղն եմ բնակվում, բայց կոտրված եւ խոնար հոգի ունեցողների հետ եմ, որպեսզի խոնարների հոգին կենդանացնեմ եւ կոտրած սրտերը ապրեսնեմ։ Կոտրած սիրտը խրատ ընդունող մարդն է, թանկագինս։ Ինքը գիտեք կոտրված մարդը, գիտեք չկոտրված մարդը որն է, որ ինչ ասում են, ասում ես գիտեմ։ Դու ես։ Կա այդպես չարտահայտվի, բայց իր պահվածքը էլի։ Բայց խոնար մարդը ինքը ասեմ ձեզի խոնար կոտրված մարդը խրատի համար բաց մարդ է փոխվող տեսակ է ինքը մարդ կա տարիներով գալում եկեղեցի տասնյակ նույն մարդն է չի փոխվում լսեք թանկագիններս փոխվելու ընդունակություն ձեռք բեր մարդիկ տարիներով գալում են եկեղեցի ասում ես անեցքմի դու ասում բա ինչ անեմ չեն կարողանում իրանց լեզվի իշխանությունից ազատագրվեն չեն կարողանում բժշկեն իրանց լեզուն հիմա թանկագիններս դու ես որոշում կխոնարհվես թե չես խոնարհվի ամեն եկեք նայենք երկրորդ օրինաց երբ որ շատ տեղ ենք նայում չեք նեղանում չէ երկրորդ օրինաց 8:2 Նայեք Աստված ինչ է անում, որպեսզի մեզի խոնարհեցնի։ Երկրորդ օրինաց 8-րդ գլուխ 8-րդ գլուխ 2-րդ խոսքը։ Ահա, տեսեք ինչ է գրված։ Ասում է ու հիշի այն ճամփան, որ քո Տեր Աստվածը 40 տարի քեզ անապատի մեջ պտտեցրեց։ Բայց գիտեք նպատակը որն էր 40 տարի պտտեցնելու, որպեսզի խոնարհեցներ։ Մեկ նպատակ կար։ 40 տարի Աստված մարդկանց պտտեցրեց մեկ նպատակի համար, որպեսզի իրանց մեջ խոնարհության արժեքը մտցներ։ Նայեք, շարունակությունն ինչ ասում։ Քեզ խոնարհեցնելու, քեզ փորձելու, քո սրտիդ մեջինը իմանալու համար, թե արդյոք դու իր պատվիրանքների պիտի պահես թե ոչ։ Այսինքն թանկագիններս յուրաքանչյուր իրավիճակում մենք պետք է պահենք իր պատվիրանը, սա խոնարհություն է։ Յուրաքանչյուր իրավիճակում դու չես կարող ասես, օ, ես ֆինանսականս վատ եմ, մեկ էլ sense Սուտ խոսամ, որ ընտանիքս պահեմ չի լինի, պետք է վստահես Տիրոջը։ Շարունակությունը լսեք։ Երրորդ խոսքը, Տերը քեզ խոնարհեցրեց, անոթեցրեց հասկացանք, չէ՞ սոված պահեց, մանանայով կերակրեց, որ ոչ դու կճանաչեիր, ոչ քո հայրերդ, որ գիտնաս թե մարդ միայն հացով չի ապրում, հապա Տիրոջ բերնից ելած ամեն մի խոսքով։ Մենակ մանանայով ժողովուրդ, մի բան։ Մանանան գիտեք որն է։ Ուղղակի մարդը ուտում էր, որպեսզի չմահանար, ու վերջ։ Պատկերացրա քեզի հնարավոր է Աստված խոնարհեցնելու համար մենակ վերմիշել ուտես, օրինակ։ Կամ կարտոշկա։ Առավոտ կարտոլ կարտոշկա, կարտոֆիլ։ Քո սրտիդ մեջինը իմանալու համար, արդյոք դու այդ ժամանակ իրանը կասես, փառքեզի Տեր, կարտոշկայի, կարտոֆիլի եւ կարտոլի համար։ Կարաս գոհանաս քո սրտիդ մեջինը, տեսեք, ինքը այդ ձև անելով ինչ է ուզում, քո մեջ խոնարհություն մտցնի։ Այսօր գիտեք սատանան ինչ է ասում։ Այն ինչը գնաց հանգստացավ դու չմացիր, բեստի կյանքա։ Գիտեք, ումանավանդ թանկագիններս միացած բանկը ով ինչ անում, ցույց է տալու, չէ՞, մենք ստեենք, մենք այս տեսակի սուրճից խմենք, այս տեսակի Պլիտ Դուբայից, այդ պլիտկով, հա, շոկոլատով կոֆեն խմեցինք։ Ու գիտես դու նստած ասում ես, էս ինչ կյանք է, ու սկսում ես տրտնջալ։
Գիտեք, թանկագիններս, Աստված կշռում է մեզ, ժողովուրդ ջան, մեր սրտերը։ Բեր ընենց քո սիրտ ունեցի, որ Աստված 10 նշանակա։ Ուզում եմ 5 ասի։ Ամեն, հալելույա։ Փառք Տիրոջը, թանկագիններս։ Նա խոստանում է օրհնել քեզ, եթե ամեն ժամանակ իր պատվիրանները կպահես։ Երրորդը, նա ինչ է էլ խոստանում, նա խոստանում է քեզի փառք, պատիվ եւ հարստություն։ Եկեք բացենք Առակաց 15:33-ը, կամաց ավարտում ենք։ Առակաց 15:33։ Երևի թե այդտեղը կիմանաք, չգիտեմ, կարող որոշները իմանաք, որոշները չիմանաք։ Առակաց 15:33։ Ահա, տեսեք ինչ ասում։ Տիրոջ վախը իմաստության խրատն է։ Այսինքն, եթե դու մեկին ուզում ես իմաստություն փոխանցես, պետք է Տիրոջ երկյուղ սովորեցնես։ Եվ փառքի արչևից խոնարհություն է գնում։ Փառքը գիտեք որն է, այն ծառն է, հսկայական ծառը պտուղներով լցված։ Այ Աստված, դա իր կոչումն է, իր կոչումի մեջ է։ Հիմա Աստված ուզում է քեզ էլ այդ ձև դարձնի։ Բայց պետք է արչևից խոնարհությունը գնա։ Ու Աստված ճիշտ ժամանակին քեզ կբարձրացնի, ինքը գիտի։ Երբ կբարձրացնի, երբ չի բարձրացնի, թող իրանը։ Ու ամեն ժամանակ սովորիր քո սրտից այդ գողացող սիրտ ունենաս։ Ուրեմն տեսեք, փառքի արչևից խոնարհությունն է գնում եւ կնայենք 22:4-ը նույն Առակացի 22:4-ը։ Ասում է խոնարհության եւ Տիրոջ երկյուղի վախճանը, լսեք։ Այսինքն տես, եթե դու Տիրոջ երկյուղի եւ Տիրոջ խոնարհության մեջ ես ու մնում ես, այսօրվա քարոզի վերնագիրն է, մնա խոնարհության մեջ, չէ՞, մինչև վերջ մնա խոնարհության մեջ։ Դες ինչ ասते ասում։ Ինչա ասում 4-րդ խոսքը ասում է խոնարհության եւ Տիրոջ երկյուղի վախճանը, այսինքն վերջը, ոչ թե սկիզբը, ոչ թե միջին հատվածը, այլ վերջը։ Գիտեք Ռեյնարդ Բոնկեն ինչ ասում։ Ասում է մենք, երբ որ մեծանում ենք, այդ ժամանակա մեր թևերը բացվում։ Այս աշխարհում երիտասարդ ժամանակա չէ թևները բացվում, երիտասարդները իրաց ծաղկում, բիզնես եւ այլ եւ այլ։ Գիտեք, մեր թևերը բացվում են, երբ որ մեծանում ենք։ Որտեւ երբ որ մարդը մեծանում, արդեն իմաստուն է դառնում։ Ինքը սխալ բաներ չի անում։ Այդ ժամանակ Աստված կարա վստահա։ Տարիքը նշանակություն ունի, թանկագիններս։ Հիմա սիրելիներ, ինչ ասते ասում, խոնարհության եւ Տիրոջ երկյուղի վախճանը ավարտը հարստություն, փառք, պատիվ եւ կյանք է։ Բանը քավարը մեր տատս էզև խոսքեր ասում էր բալա ջան, ախրը խերելնի, չգիտեմ, իդինի արմավելի լեզվով ո՞ս թարգմանեն։ Վերջը լավ լինի, ախրը խերը, չգիտեմ, երևի այդ ախրը թուրքերենից եկած է։ Հիմա նայեք թանկագիններս, եթե ուզում ես քո վերջը փառավոր լինի, դու պետք է հիմք դնես դրա համար։ Հիմք։ Նայեք թանկագիններս, ասում է հարստություն, պատիվ եւ կյանք։ Սրա տակ արմատ պետք է լինի, որպեսզի դու այդ երեքը ունենաս։ Հարստություն, պատիվ, որ դու ունենաս եւ հարստություն։ Հարստության հետ մեկտեղ ունենաս պատիվ, բոլորը քեզի հարգեն։ Չգիտեմ, բոլորը հարգելը մեկ քիչ կարող է չստացվի։ Դե ոնց էլի կլինեն մարդիկ, որ չեն հարգի, նախանձիցել։ Եվ կյանք, եւ առողջ կյանք, թանկագինս, առողջ։ Աստված սա է ուզում, սա է ծառնա թանկագինս։ Բայց պետք է, գիտեք, արմատը ինչ լինի, խոնարհություն եւ Տիրոջ երկյուղ։ Ամեն թանկագիններս։ Գիտեք, ընտանիքներ կա, որ տեսնում ես հորը տղի հետ, ոնց որ թույլ թշնամի լինեն։
Հիմք չկա, թանկագինս հիմք չկա։ Ես մի հատ բան տեսա, զարմացա, մեր գյուղում հեր ու տղա իրար հետ հայույությունով են խոսում։ Ես ապշեցի, ասեցի, Տեր Աստված, ինչի այս ձև բաներ կա երկրի վրա, որը հորը տղի հետ հայույությունով խոսում, հերն էլ տղու հետ։ Ինչ որ տղեն հորն ասա, արա մի գնա իս գործը օրա։ Հիմք չկա թանկագիններս։ Ամեն ժողովուրդ ջան։ Սա Տիրոջ տեսիլքն է քո համար հիշիր։ Արմատ ունենաս, այս հզորությունը կունենաս, չէ՞ չես ունենա։ Հիմա թանկագիններս, անցնենք առաջ, երանելի պիտի լինես քո շրջապատում։ Տեսեք, ինչ էր Աստծո խոստումները, ինչպիսի խոստումներ կա խոնարհներին։ Խոստանում է իր ներկայությունը քեզ հետ լինի։ Խոստանում է օրհնել քեզ։ Երրորդը փառք պատիվ հարստություն է խոստանում։ Երանելի պիտի լինես քո շրջապատում, այսինքն բոլորը քեզի հարգանքով են մոտենալու։ Բոլորը քեզի հարգելու են։ Գիտես ինչի համար, քո ապրած կյանքի համար։ Ստե ուզում եմ կարդանք Ղուկաս 1:46-ը։ Էսի կարդանք, մի հատ էլ կարդանք ու ավարտում ենք։ Ղուկաս 1:46, եկեք եթանք նոր կտակարան։ Նայեք ինչ ասում։ Ասում է Մայրամը ասավ, իմ անձս մեծացնում է Տիրոջը, եւ իմ հոգիս ուրախացավ իմ փրկիչ Աստծուով։ Էսի Հիսուսի Մայրամն ասում։ Քանի որ լսեք ինչ ասում։ Իր աղախնի խոնարհությանը նայեցավ։ Ինքանա դուրս գալու մեզ խոսքերը։ Աղախին ինչ էր։ Ծառա, Մարիամը իրանը Տիրոջ ծառան է համարում, ժողովուրդ, Տիրոջ աղախինն է համարում։ Եթե դու քեզի կարաս համարես Տիրոջը աղախին եւ Տիրոջը ծառա ու ապրես որպես աղախին եւ ծառա Տիրոջ առաջ, Աստված քեզի կնայի, կհաճնա քեզ հետ։ Մի բան եմ ուզում ասեմ, թանկագիններ։ Աստված ասում է, ես Եսավին ատեցի, բայց Հակոբին սիրեցի։ Փաստորեն դու սա գալ, որ կարա Աստված մեզնից որևիցե մեկին ատի։ Չընդունի։ Ինչ Աստված փոխվել է, 5 կտակարանում ուրիշ է, նորում ուրիշ է, չէ, նույն Աստվածն է։ Թանկագիններս ասում են, կյանքի ելքը սրտից է։ Մահվանն էլ է սրտից։ Տես ինչպիսի սիրտ ունես դու։ Ամեն թանկագիններս։ Նայեք ինչ ասում, քանի որ իր աղախնի խոնարհության նայեց, Մայրամի մոտ կար խոնարհության արմատներ թանկագիններս։ Ինքը խոնար անձնավորություններ։ Գիտեք Իսրայելի մեջ ինչքան կույսեր կային, այդ բոլորի միջից Աստված ընտրեց Մայրամին։ Ինչի համար հավանեց Մայրամին, ինչի համար հավանեց Մայրամին, արժեքների համար, առավել ևս խոնարհության համար թանկագիններս։ Ես ես վերջում Վանաձորը ծառայում, էլի այս նույն թեման եմ տվել, ժողովուրդ, այս նույն թեման, Տեր ասում եմ, ինչ կարոզեմ, ես չգիտեմ, ինչի համար այս թեման է միշտ գալում սրտումս։ Որովհետև քրիստոնյաները արմատների վրա ուշադրություն չեն դարձնում։ Գեղեցիկ պտղատու ծառի վրա են ուշադրություն դարձնում թանկագիններս։ Ամեն ժողովուրդ ջան։ Հիմա ըստե ասում է, քանզի սրանից հետո բոլոր ազգերը ինձ երանի պիտի տան։ Ուզում ես երանելի դառնաս։ Ոչ միայն քո գյուղում, ոչ միայն քո քաղաքում, այլ նաև ազգերի մեջ։ Ահա, մի հոգի հավատաց, երկու հոգի։ Հիմա թանկագիններս։ Նայեք, Աստված քեզի երանելի կդարձնա, որտե՞ղ քո ազգի մեջ, հարևանների մեջ, հետո քո գյուղի մեջ, հետո քո քաղաքի մեջ, հետո քո երկրի մեջ, հետո քո երկրից դուրս։ Պետք է ընդհանրապես պահել խոնարհությունը։ Ամեն։
Հիմա թանկագնես ամենավերջի տեղն եմ ուզում նայենք, նա խոստանում է քեզ բարձրացնել թե երկրի վրա, թե երկնքում։ Հիմա եկեք Փիլիպպեցիներ 2:6, վերջի տեղն ենք նայում, Փիլիպպեցիներ 2:6 է։ Փառաբանությունը կա ուզում ակա ոնց որ։ Փիլիպպեցիներ 2:6 Նայենք թե ինչա գրված։ Հիսուսի մասին է խոսքը ժողովուրդ ջան։ Ասում է որ Աստծո կերպարանքը ունենալով, այսինքն նա Աստծուն հավասար էր։ Հափշտակություն չամարեց, այսինքն մեծ բան չամարեց Աստծուն հավասար լինել, այսինքն կախված չէր իր պաշտոնից։ Հապա անձը ուշադիր լսեք։ Ապա իր անձը ունայնացրեց։ Ծառայի կերպարանք առնելով, մարդկանց նման լինելով եւ մարդու կերպարանքով։ Կարաս որոշում կայացնես քո անձը ունայնացնես։ Ինչա նշանակում ունայն։ 0 զրոյացնես քեզի։ Շփվես այն ամենացածր խավի մարդկանց հետ, օրինակ։ Չասես վայ, ես ու իրանք ու ունայնացնես քո անձը, թանկագինս, զրոյացնես։ Ծառայի կերպարանք առավ, մարդկանց նման դարձավ, ինքը Աստված էր մարդկանց նման դարձավ, եւ մարդու կերպարանք ստացավ։ 8-րդ խոսքը ինքը իրեն խոնարհեցրեց, այսինքն խոնարհությունը դա քո որոշումն է։ Մինչև իսկ մեռնելու հոժարվեցավ եւ այն էլ խաչի մահվամբ։ Հիմա լսեք թանկագիններս, ում էին սպանում խաչի մահով, գիտեք։ Հարց եմ տալում։ Հա? Անավատներին, ինչ? Անապաշխարներին։ Հանցագործ, ոչ միայն հանցագործներին։ Գիտեք, որ մարդկանց էին խաչի մահով սպանում։ Ամենաանարգված մարդկանց։ Ուղղակի, երբ որ մենք ասում ենք ամենաանարգված, մի հատ պետք է հիշենք մեր թաղում ինչ-որ մեկին, որ մարդիկ այդ մարդուն տենում են, ասես փախնում են։ Չգիտեմ, պատկերացրեք, աշխարհի վրա ինչքան տեսակի մեղք կար, այդ պահին Հիսուսը կրում էր, ինչքան տեսակի մեղք, էլ հանցագործություն, էլ հանցագործների մեղքեր, էլ շնացողների մեղքեր, էլ մանկապիղծների մեղքեր, էլ գողերի, էլ ավազակների, ինչքան տեսակի մեղք կար ու մարդիկ, Աստված Հիսուսին նայում էր այդ ձև, մարդիկ այդ ձև էին նայում, որովհետև ամբողջ աշխարհի մեղքը իր վրա էր թանկագիններս, ինքը սովորական մահով չմահացավ է, նորմալ ձև Իրանը ինքը չի մահացել թանկագիններս, ինքը արտասովոր ձևի է մահացել, այսինքն շատ վատ ձևով, այսինքն սիրելիներ ինքը հոժարվեցավ, ինքը ունայնացրեց Իրանը սիրելիներ, ունայնացրեց, ամբողջ ազգերի մեղքերը վերցրեց իր վրա, ամեն թանկագիններս, դա մենք չենք կարող պատկերացնենք հիմա, ինքը իրեն խոնարհեցրեց մինչև իսկ մեռնելու հոժարեցավ եւ այն էլ խաչի մահվամբ, 9-րդ խոսքը ասում է, սրա համար Աստված նրան խիստ բարձրացրեց եւ մի անուն տվեց, որ ամեն անունից վեր է, հիմա տեսեք, փառքը Տիրոջ է, հալելույա, տեսեք, գիտեք, Աստված չի փոխվել, եթե դու, տեսեք Հիսուսը աշխարհը կարիք ուներ մեղքերի քավության, ինքը այդ հարցը լուծեց, գին վճարեց, հիմա աշխարհը գիտեք, կարիք ունի ավետարանի, աշխարհը կարիք ունի դպրության հոգևոր, այս գին արդեն մենք պետք է վճարենք, կարիք չկա, որ մենք ինչ-որ մեղքի համար մահանանք, Հիսուսը դա արավ, բայց կարիք կա, որ մենք մեր փափուկ դիվանուց
դուրս կանք ու այդանք ավետարանելու։ Ամեն թանկագինես, նայեք, սրա համար Աստված նրան խիստ բարձրացրեց, ինչքան խոնարհվես, Աստված այնքան կբարձրացնի եւ երկրի վրա, եւ երկնքում։ Եվ նրան մի անուն տվեց, որ ամեն անունից վեր է։ Այսինքն երկնքում ու երկրի վրա թանկագիններս չկա մի անուն, որ հավասար լինի Հիսուսի անունին։ Գիտես, թանկագինս Աստված կարա քո անունն էլ բարձրացնի, բայց եթե պահես խոնարհությունը։ Ոչ մի տարբերություն։ Եվ տեսեք, այստեղ արդեն տարբերություն կա, որպեսզի Հիսուսի անունին ծնրադրեն երկրավորները եւ սանտարամետականները, ամեն լեզու դավանի, թե Հիսուս Քրիստոս Տեր է, Հոր Աստծո փառքի համար։ Եվ դրանցից մեկը մենք ենք, թանկագիններս։ Փառք Տիրոջը։ Հալելույա։ Ինչքան սիրելիս խոնարհվես, այնքան Տերը կբարձրացնի քեզ։ Փառք Տիրոջը, եկեք ոտքի կանգնենք։ Հալելույա։ Որոշում կայացնում ենք, որ մեր խոնարհությունը մինչև մեր կյանքի վերջի օրը պահենք, հա՞, Ժողովուրդ ջան, կայացնում ենք որոշում, կայացնում ենք, հալելույա։ Եկեք հենց դրա համար էլ աղոթենք։ Երկնային արքա։ Մենք ես փառք ենք տալիս Տեր։ Մենք մեծարում ենք քո սուրբ եւ հրաշալի անունը Տեր։ Դու ես ալֆան, դու ես օմեգան, դու ես սկիզբը եւ դու ես վախճանը Տեր իմ Աստված։ Երկնային մեր Տեր, երկնային մեր արքա սուրբ, սքանչելի, փառավոր եւ կատարյալ արքա։ Խնդրում եմ Սուրբ Հոգի, որպեսզի Տեր իմ Աստված այստեղ քո ժողովրդի մեջ Տեր ջան լցնես քո խոնարհությունը, քո հեզությունը Տեր իմ Աստված, քո անկեղծերը Տեր իմ Աստված, որպեսզի յուրաքանչյուրը որոշում կայացնի այստեղ։ Խոնարհվի այնպես Տեր Հիսուս, ինչպես որ դու խոնարհվեցիր Տեր, որպեսզի յուրաքանչյուրը արթուն եւ զարթուն լինի հպարտությունից, որպեսզի Տեր իմ Աստված յուրաքանչյուրի կյանքում քո կոչումը եւ խոստմունքները իրականություն դառնա Տեր, որպեսզի այն օրհնությունը, որ դու պահել ես յուրաքանչյուրի համար, գա եւ հասնի նրանց երկնային Տեր։ Օրհնյալ Աստված փառք ես, օրհնյալ Աստված փառք ես։ Խնդրում եմ Տեր, քո հայտնության հոգին Տեր, քո իմաստության, քո երկյուղի, քո խոնարհության հոգին, թող հանգչի յուրաքանչյուրի վրա, թող որ յուրաքանչյուրը հագնի խոնարհություն եւ թող որ յուրաքանչյուրի արժևից գնա խոնարհությունը Տեր իմ Աստված։ Տեր, շնորհակալ եմ Տեր այսօրվա համար, շնորհակալ եմ քո խոսքի համար, շնորհակալ եմ այսօրվա հայտնությունների համար, շնորհակալ եմ Տեր իմ Աստված, որ դու պատրաստում ես քո ժողովրդին, որպեսզի յուրաքանչյուրը դառնա հսկա եւ պատխատուցար, փառահեղ, սուրբ եւ կատարյալ Աստված։ Շնորհակալ եմ Տեր այս հրաշալի օրվա համար, շնորհակալ եմ Տեր, որ դու մեզ սովորեցնում ես, քո կերպարանքն ես ձևավորում յուրաքանչյուրիս մտքի, զգացմունքների, երիկամունքների եւ սրտի մեջ Տեր։ Փառք ես Տեր եւ պատիվ քեզ Տեր։ Հավիտյանս հավիտենից, քո անունը Տեր, թող փառավորված լինի։ Հավիտյանս հավիտենից, սերնդից սերունդ, թող քո անունը փառավորվի Տեր իմ Աստված, Տեր Հիսուս Քրիստոս եւ փառավոր Սուրբ Հոգի։ Փառք, փառք, փառք ես հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Տեր օրհնի քեզ։ Շատ օրհնված ենք, շատ օրհնված ենք։ Օրհնված եք սիրելիներս։ Գիտեք, այս թեման մոդա չի հիմա, որ խոսում էր մեր ցոլակ եղբայրով ցոլակը, հասկացա, որ այս թեման այնքան երկար չեմ լսել, բայց այնքան կարևոր է այս թեման մարդկանց բարձրանալու համար։ Ամեն, որովհետև մի բան ենք հասկացել, որ տեսեք, բոյովը վերևից է նայում կոլոտին, գեղեցիկը վերևից է նայում տգեղին, հարուստը վերևից է նայում աղքատին, բանիմացը, կրթվածը վերևից է նայում տգետին, չկա այդ չկրթվածին, անգրագետին։ Հասկանում ես, այնքան առիթ կա, որ մարդիկ վերևից նայեն մեկը մյուսին։ Եվ մենակ, գիտես, Տերն է, որ իր խոսքի մեջ ասում է խոնարհվեք, որ բարձրացնեմ։
Ամեն, մի գուցե քո խնդիրների պատճառը հենց այդ մեծամտություն կամ հպարտությունն է։ Ամեն։ Հետաքրքիր էր Պողոս առաքյալի այդ որ սատանայի հրեշտակ տրվեց, որ ինձ բռունցքով ծեծի, որ խոնարհվեմ։ Պողոս առաքյալը, որ այդքան գրել է Աստվածաշունչ նորուխտը, սատանայի հրեշտակը բռունցքով ծեծում էր իրան։ Բայց Պողոս առաքյալի վրայից թաշկինակներ էին դնում, վերցնում, տանում են հիվանդներ էին բուժվում։ Բայց իրան ծեծում էր սատանայի հրեշտակը, որ հայտնության շատության պատճառով չհպարտանար։ Միգուցե արդեն հպարտացել էր, արդեն Պետրոսին, մյուսին, են մեկին մի ուրիշ ձև էր նայում, մեր ձևով ասեմ, այ ախպեր, դու Հիսուսի հետ 3 տարի 6 ամիս մանեք, եկե բան չեք գրում։ Ես Հիսուսին միայն տեսիլքով տեսա 70%-ը նորուխտի գրում եմ։ Հասկանում եք, խոնարհությունը հեզ եւ խոնար եղեք, ասում, որպեսզի ինձ նմանվեք ու հանգիստ ապրեք։ Ես հեզ ու խոնար եմ, Տերը ասում։ Տերը օրհնի ձեզ, Ցոլակ ջան, Հերմնե ջան։ Այս ձեզ եկեղեցու կողմից Տերը շատ օրհնի։ Փառք Տիրոջը։ Իրոք շատ օրհնված ենք, Ցոլակ եղբայր։ Շատ լավ հայտնություններով լի խոսք խոսեցիր։ Ես էլ եմ շատ օրհնված ու իրականում թող Տերը օրհնի ժողովուրդ ջան, այս խոսքի վրա մտածենք։ Եթե մենք մեզ չխոնարհեցնենք, ոչ ոք մեզ չի կարող խոնարհեցնի, միայն Տերը կարող է խոնարհեցնի, այն էլ Աստված թույլ չտա։ Այն խոսքը հայկական վայը եկե տարել է այդ մարդուն, եթե Տերը ուզում է իրան խոնարհեցնի։ Լրիվ դռներդ կփակի հաջողության։ Առողջության խնդիր կունենաս։ Ֆինանսական խնդիրներ։ Մինչև որ հասկանաս, եսը խոնարհեցնես, ապաշխարես, որ դռները հաջողության նորից բացվի։ Ով է հասկանում։ Ուրեմն բերեք մենք մեզ խոնարհեցնենք։ Ժամանակ առ ժամանակ մենք պետք է մտածենք այս խոսքի վրա, որովհետև ժամանակ առ ժամանակ դու հաջողություններ կարող ունենաս ու սկսես մեծամտել։ Լավ, ոչ բոյի վրա եմ խոսում, ոչ գեղեցկության վրա եմ խոսում, հաջողությունների։ Մեծամտել։ Ճիշտ է, մարդ կարող է իրան լավ զգա, բայց մեծամտել անարգել մյուսին դա հպարտություն է։ Կարող է հաջողակ լինես եւ քեզ լավ զգաս, ուրախ ապրես, բայց մյուսին անարգանքը դա արդեն ուրիշ բան է։ Ու դա քեզ կխոնարհեցնի ու քո բոլոր օրհնությունները կկանգնեցնի։ Փառք Աստծուն, օրհնված ենք, օրհնում ենք ձեզ, Հով Ցոլակ, Աստված օրհնի ձեր կյանքը, Թերմինե ջան, օրհնված լինեք։ Իրոք ես զգացի, որ Աստված ինչ-որ շնորհք փոխանցեց եկեղեցուն եւ սա գործելու է եկեղեցու վրա։ Ամեն, փառք Աստծո։ Եվ մի բան էլ ասեմ, երեք մեր մեծամորի եկեղեցում երեկոյան ծառայում ենք։ Այդ օրինակներ կա, որ դու բերեցիր, նույնը այնտեղ բերել ենք։ Այդ ինչքան բարձրաշենքը, փոսը պետք է արվելի խորը լինի։ Շանտ եղբայրներ ծառայում ու խոսում էր ծառայի, որ բարձրանաս, վերնագիրներ։ Այսօրվա վերնագիրը խոնարհվի, խոնարհությունը հետևի խոնարհությանը։ Այսինքն վերնագիրները տարբեր էր, բայց իմաստը հոգին նույնն էր։ Դրա համար մենք նայում ենք Շանտին, Անային, ժպտում ենք, որտեղ նույն բառերը, նույն հոգին ցես տալիս էր, ուղղակի վերնագիրներն էր տարբեր։ Ով որ եղել է մեծամորում կհիշի։ Փառք Տիրոջը, Տիրոջ հոգին է, պատահական չի։ Ես լսեցի, հասկացա, որ Տիրոջ հոգին է։ Այս խոսքը սկսվել է արդեն 3 երեկոյան։ Հիմա ինչ է մնում մեզ։ Մնում է մենք վերցնենք, ապրենք, հետևենք մեր անձերին, ժամանակ առ ժամանակ ստուգենք։ Որտեվ Տերը ասում է, ով որ իրան կբարձրացնի, իջնելու է։ Եկեք մեզ խոնարհեցնենք Տիրոջ ոտերի առաջ։ Եվ կբարձրանանք ամեն կողմանը։ Ամեն։ Փառք Հիսուսին։ Սիրելի բարեկամներ, ուրախ ենք տեղեկացնել, որ քաղաք Արմավիրում եւ քաղաք Մեծամորում գործում են կյանքի խոսք եկեղեցիները։ Մենք սիրով հրավիրում ենք ձեզ միանալ մեր ծառայություններին եւ անցկացնել օրհնված ժամանակ Աստծո ներկայության մեջ։ Քաղաք Մեծամորում ծառայությունները անցկացվում են ամեն երեքշաբթի եւ շաբաթ օրերին։ Երեքշաբթի 19:30-ին անցկացվում է աղոթքի եւ երկրպագության ծառայություն։ Իսկ շաբաթ օրը 19:30-ին տեղի է ունենում եկեղեցական հավաք, որտեղ միասին փառաբանում ենք Տիրոջը եւ լսում Աստծո խոսքը։ Արմավիր քաղաքում ծառայությունները նույնպես ակտիվ են։
Ամեն չորեքշաբթի 19:30-ից անցկացվում է փառաբանության եւ աղոթքի երեկո։ Իսկ Կիրակի օրը 12:00-ին տեղի է ունենում Կիրակնօրյա ծառայությունը։ Նույնպես եկեղեցում գործում են մանկական, պատանեկան եւ երիտասարդական ծառայություններ, որոնց մասին տեղեկություններ ստանալու համար հետևեք մեր Instagram-ի եւ Telegram-յան ալիքներին։ Նաև ունենք խմբակներ Արմավիր մարզի տարբեր գյուղերում։ Մանրամասն տեղեկությունների համար կարող եք կապնվել մեզ հետ։ Սիրո սպասում ենք ձեզ միասին աղոթելու, երկրպագելու եւ հոգեորապես զորանալու համար։ Եկեք եւ զգացեք Աստծո սերն ու ներկայությունը մեզ հետ։